Պարոն Պապայան, ինձ մոտ հարց առաջացավ, հիմա որ ասում ենք մոպեդներ, օրինակ հիմա հեծանիվներ կան, որ էլեկտրական շարժիչներ կան իրանց վրա, իրանք ամեն դեպքում ես երևի հիմա պատասխանը չեք ունենա, բայց մյուս կողմից էլ իրանք մտնում են այս արտոնության տակ, թե չէ, եւ ընդհանրապես հեծանիվի ներմուծումը ավելացված արժեքի հարկից ազատված է, թե ազատված չի։ Ունենք պատասխանը։ Ամեն դեպքում, եթե ունեք, ասեք, էլի։ Պարոն վարչապետ, այն հեծանիվները, որոնք էլեկտրական շարժիչով են, քանի որ ծածկագիրը համընկնում է նշվածի հետ, այո, իրենք եւս օգտվում են արտոնությունից, բայց սովորական հեծանիվները ոչ։ Ինչի՞։ Բայց այստեղ ես մի բան ասեմ, շատ լավ է, մենք քննարկել ենք, առանձին քննարկում ենք ունեցել այս թեմայով, էլեկտրոմոբիլների ներմուծումը իհարկե խթանում ենք, բայց հարգելի գործընկերներ, մենք խնդրեմ ունենք, ընդհանրապես մեքենաների թվի հետ կապված խնդրեմ ունենք։ Ես երեք անձամբ ականատես եղա, թե ասենք 6:20-ի ժամանակահատվածում Երևանի կենտրոնում ինչ է կատարվում։ Ես հեծանիվով այստեղից Բաղրամյան 26 հասնելու խնդրեմ ունեի խցանման պատճառով։ Այսինքն ես չեք կարող մտածել, որ կարա ժամ լինի, որտեղ նույնիսկ հեծանիվով հնարավոր չլինի անցնել։ Շատ լավ, մեքենաները բերում, որտեղ են տեղավորվելու այդ մեքենաները։ Ես համաձայն եմ, որ նույնիսկ խցանման պարագայում ավելի լավ է էլեկտրոմոբիլը լինի, որովհետև խցանման մեջ կանգնած մեքենայի շարժիչը աշխատում է, մեր մեքենաների Եվրոպայում կան մեքենաներ, որ հենց կանգնում է շարժիչը անջատվում է, բայց այդ արտանետումները բան են անում, մեր միջավայրը, բայց ստե խնդրեմ կա, պետք է հասկանանք ինչ ենք անում։ Իհարկե ես առավոտյան հանձնարարել եմ, որպեսզի ներքին գործերի նախարարությունը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, Երևանի քաղաքապետարանը ոչ թե աշխատանքային, ես հանձնարարել եմ, որ ճգնաժամային խումբ ստեղծեն, որովհետեւ ես հասկանում եմ, որ օրվա բոլոր ժամերին չի որ այդպես է, բայց այդ մեծ խնդրեմ է։ Երկրորդը, մենք պետք է այլընտրանքային տրանսպորտներից իհարկե հանրային տրանսպորտի զարգացման մասին խոսել ենք, կառավարությունն էլ մենք միջոցներ հատկացրեցինք նաև այդ նպատակադրումով, որպեսզի տրոլեյբուսներ ձեռք բերեն Երևանի քաղաքապետարանը, բայց մենք պետք է հասկանանք, որ սենց մենք սխալ տեղ ենք գնում, վստահաբար սխալ տեղ ենք գնում, որովհետև ինչի էլեկտրական հեծանիվների մասին բան արեցի, հարցրեցի, որովհետև շատ ասում են Երևանում հեծանիվով տեղաշարժվելը բարդ է եւ նախ ես ասեմ ինքս հատուկ այդ նկատառումով նաեւ որ այցա լինում, առիթա լինում, այդ քաղաքներում հեծանիվ եմ քշում, տենց քաղաք չկա, որտեղ 100%-ով հարթ է։ Շատ տեղերում կան բարձունքներ, վերելքներ, վայրեջքներ եւ այլ, հարցը դա չի։ Բայց նախ սովորական հեծանիվով էլ է կարելի գնալ նոր-նորքի զանգված, համեն դեպս ես անձամբ Երևանի բոլոր բարձրադիր թաղամասերով անցել եմ հեծանիվով, բայց երկրորդը այդ կան հեծանիվներ, որոնք էլեկտրական շարժիչով են, այսինքն առանց ջանքի, առանց մեծ ջանքի կարելի է բարձրանալ, բայց նույնիսկ եթե ջանքի մասին է, կներեք 1000 ավելի լավ է մի քիչ քրտնել, քան շատ ներվայնանալ, որովհետև այդ խցանումը արդեն բան է, այդ խցանումները արդեն մարդու բանի նյարդային վիճակի վրա ազդում են, հետո այդ մարդը մտնում է սոցիալական ցանցեր, չգիտեմ ինչ, գնում է տուն, հարևանի հետ եւ այլն, այդ բանը, այդ նեգատիվը որևէ ձևով պետքա պարփվի եւ վստահ չեմ, որ բոլորն են տենց բան ձևով հանդարտ ձևով պարփում։ Ես կառաջարկեմ, եթե հեծանիվները չկան, էլեկտրական հեծանիվը կա, որովհետև մեր ծրագիրն էլ չի աշխատում իմիջիայլոց, ոնց որ թե ուսանողների համար ընդունած ծրագիրը հեծանիվների, էլ չեմ ասում, որ չի երևում, որ ուսանողները սկսել են հեծանիվով գնալ դասի։ Ու սա խնդրեմ է, ես համոզված եմ դուք ինձնից շատ գիտեք խցանումների մասին, բայց այն ինչ որ ես երեք տեսա, դա սարսափելի է ուղղակի սարսափելի է։ Ու տենց մենք դա բառից բուն իմաստով ճգնաժամ է, չի կարելի տենց թույլ տալ, որ տենց իրավիճակը լինի, ընդհանրապես բոլոր երկրներում էլ լինում են խցանումներ, բայց խցանում էլ կա, խցանում էլ։
Դա խցանում չի, դա քաոս է։ Չի հասկացվում ինչ է կատարվում, ասենք ոնց որ մի սուբստանցիա լցնես sense փողոցները ու տենց ողողվի փողոցները այդ բանով, այդ սուբստանցիայով, այսինքն ոչ կարգ կա, ոչ շարք կա, էդ էլ ուրիշ խնդիր է, որովհետև ուրիշ տեղերում նաև այդ խցանումները գոնե դասավորված են, իրանց արանքներով կարա մոտոցիկլը անցնի, մոպեդը անցնի, հեծանիվը անցնի, հնարավոր չի անցնել, ոչ մի բանով նույնիսկ ոտով հնարավոր չի անցնել, որտեվ անդադ պետք է կամ այս մեքենային կպնես, կամ այն մեքենային կպնես, եւ սա շատ լուրջ խնդիր է։ Այնպես որ ես կողմ եմ էլեկտրոմոբիլն, որտեվ ավելի լավ է խցանում էլեկտրոմոբիլով, քան խցանում ներքին այրման շարժիչով մեքենայով, բայց ընդհանուր խնդրը շատ լուրջ է։ Համեցեք, պարոն Թորես։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես իհարկե հաստատեմ ձեր բոլոր ասացները, բայց կասեմ, որ լինում են օրեր, որ նույնիսկ ժամից կախված չեն խցանումները։ Առավոտի ծիրիգուն խցանում է ամբողջ քաղաքում։ Այսինքն միանշանակ այդ հարցը պետք է լուծենք ինչ-որ կերպ եւ դրա լուծումը նոր ճանապարհները կառուցելը չեն, աշխարհը ապացուցել է, որ ինչքան շատ ճանապարհ ես կառուցում, այնքան մեքենաները շատանում են։ Եվ վերադառնալով հարցին, մի հարց եմ ուզում էլի տալ պարոն Պապոյանին։ Մենք սովորաբար անցյալ անգամները 2 տարով էինք երկարացնում ավելացած արժեքի հարկի արտոնությունները, ուզում եմ հասկանալ, մենք պլան ունենք ինչ որ այլ մոտիվացիոն գործիքներ կիրառելու 1 տարի հետո, որտեղ սա նաև կանխատեսելիություն է տալիս քաղաքացիներին, հատկապես հաշվի առնելով, որ մեքենաների մեծ մասը գալիս են այլ մայրցամաքներից եւ սովորաբար տևում են մի քանի ամիս, ու մենք տարվա վերջում հատկապես նույնը ի դեպ քվոտայի դեպքում էր, բայց քվոտան կարծես թե վերջացավ, հիմա սրա հետ կարող առնչվենք, ինչ որ բան կարող ենք ավել կոմունիկացնել կամ պլանների մասին։ Մենք քննարկումների փուլում ենք, թե ինչ լրացուցիչ գործիք կարող ենք կիրառել, որը առավել էֆեկտիվ կլինի, որովհետև ինչ խնդիր կա մեր այսօրվա համակարգի մեջ, մենք նաև որոշակի խնդիրներ ենք ունենում, մենք այս արտոնությունների չափերը հասկանալու, հաշվառելու, այդ թվում մեր ընդհանուր բյուջետային տրամաբանության մեջ, մեր վիճակագրության եւ այլնի մեջ խնդիրներ ենք ունենում։ Մենք հիմա այդ թվում նաեւ ձեր ասացի պատճառով, որպեսզի փորձենք միշտ ավելի երկարաժամկետ եւ ինստիտուցիոնալ քաղաքականություն որդեգրել, հիմա ուղղակի որոշում ենք, որ մի տարով երկարացնենք, այդ ընթացքում մտածենք ավելի երկարաժամկետ լուծումների մասին։ Ճիշտ ասացի ամեն ինչ, պարոն Պողոսյան։ Շատ լավ, խնդրեմ այլ հարցեր։ Չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։